ماتم ها ها یا تا چه سکال بابا El kaptı ya ha. Evet. Es mekelin bazeli. İre kaptı öyle. Bir avurka. Var orta. Բալի սախվեր։ Այս հա չէ խպեր երկուսը։ Հա մերսելուս։ Են երկուս կայանված են չէ։ Հա մեկուսն է ալով։ Բա բրդը տարը դե։
Ես այդ հետքը։ Այդ կպած նայ։ Ես տեսը հեշտ է, հեշտ ունի։ Չես տենը։